Քննարկվեցին, ինչ հանձնարարականներ տրվեցին։ Որ լավ ելնենք, ոչ մի խախտումներ պիտի չարվի, ոչ մի իրավունք չունի սխալ բան անելու, կռիվ դավի չի լինելու, մաքուր ընտրություններ ենք եթում։ Աշխարհին պիտի ցույց տանք, որ մենք ազնիվ մաքուր ընտրություն պիտի Կոնկրետ անձանց ասվեց, են, որ ընտրակաշառք է բաժանում, պարոն Սարոյան, ոնց եք գնում։ Կոնկրետ անձանց ասվեց, թե ընդհանուր։ Մի բան անում է շառա էլի։ Ասում են վարչական ռեսուրսն է օգտագործում, հենց Արման Սահակյանի կնոջ դեպքը օրինակ։ Պարոն Սարոյան, կոնկրետ անձանց նշվեց, թե բոլորին ասվեց։ Որ սահմանը հիմա լրիվ մեր կոնտրոլի տակ է, ամեն ինչ նորմալ է, մեր զորքերը չոթքի տիրապետում են իրավիճակին, ինչպես միշտ թշնամին զոհեր է տվել, նրանց որ հիմա էլ խնդրում եմ իրենց դիակները տան։ Պարոն Սարոյան, հնարավոր է Արցախի հարաբերությունների հետ է կապված նաև այդ ակտիվությունը։ Ուրեմն ամեն ինչն էլ դե թուրք են էլի, միշտ էլ թուրքը մնում է թուրք։ Պարոն Սարոյան, Սերժ Սարգսյանն ասել է, որ այս ընտրությունները չպետք է ադրբեջանական կողմը մտածի, թե իրենք հանգիստ են, ամեն ինչ կարող են։ Սա պատասխան չէր ամեն դեպքում հենց այդ։ Իհարկե մենք միշտ պատրաստ ենք, Աստված շան գազբալնի, ընտրությունները կթողենք, գտանք մեր գործով զբաղվել։ Պարոն Սարոյան,